Փարիզի երեք խոշոր կինոթատրոնները երկու ամիս անընդ մեջ ցուցադրում էին միայն նրա ֆիլմը։ Դահլիճները լեփլեցուն էին առավոտից մինչև ուշ-գիշեր։ Ամենաբծախ խնդիր քննադատներն իսկ մամուլում հիացումի խոսքեր էին տեղում։ Փողոցում, սրճարաններում, հյուրանոցներում ամենուր զրնգում էր նորահայտ ռեժիսորի անունը՝ Սերգեյ Փարաջանով։ Ծնվել է 1924 թվականին Թիֆլիսում։ Արվեստը նրա տարերքն էր դեռ մանուկ հասակից։ Քաղաքի շուկան իր խիտ ու գունագեղ վաճառասեղաններով, զարդերի հարստությամբ, մրգերի ու բույրերի առատությամբ կախարդում էր տղային։ Նա սիրում էր նկարել, ջութակ և դաշնամուր էր նվագում։ Փարաջանովի հայրը հնաոճ իրերի և թանկարժեք քարերի վաճառական էր։ Մասնագիտություն, որ ԽՍՀՄ-ում արգելված էր։ Տանը միշտ շքեղ իրեր, զարդեղեն ու գորգեր էին հայտնվում ու վաճառվում։ Խուզարկուների հայտնվելու ժամանակ մայրը երեխաներին ստիպում էր ադամանդները կուլ տալ։ Հետո մի քանի օր թույլ չէր տալիս բակ դուրս գալ։ Գիշերանոթը ձեռքին պտտվում էր նրանց ետևից։ Կինոմատոգրաֆիայի համամիութենական ինստիտուտը Սերգեյ Փարաջանովն ավարտում է 1952 թվականին։ 3 տարի անց ամուսնանում է Սվետլանա Շերբատյուկի հետ։ Մենք Սերգեյի հետ ծանոթացանք թատրոնում Դոն Կիխոտ ներկայացման ժամանակ, հետագայում պատմում էր կինը։ Նա շատ գեղեցիկ էր սիրահարվում ինձ։ Դա չէր կարող տպավորություն չգործել 16-ամյա աղջնակի վրա։ Նա հանդիպման էր գալիս սպիտակ թրաշուշաններով և անցորդների ներկայությամբ փողոցում ինձ ողողում էր ծաղիկներով։ Սերգեյ Փարաջանովին համաշխարհային ճանաչում է բերում մոռացված նախնիների ստվերները կինոնկարը, որն էկրան է բարձրանում 1964 թվականին և միանգամից ցնցում է ողջ կինոաշխարհը։ Փարաջանովը մոռացումի մշուշից վեր էր հանել անդրկարպատյան լեռներում ապրող հնագույն մի ցեղախմբի գուցուլների կյանքը, նրանց ծեսերի ու հավատալիքների, գունեղ հանդերձների ու տոնախմբությունների զարմանալի աշխարհը։ Մոռացված նախնիների ստվերները ֆիլմը արժանանում է շուրջ 30 մրցանակի խորհրդային միությունում և նրա սահմաններից դուրս, հրճակվում աշխարհի լավագույն կինոնկարներից մեկը։ Նրա հաղթարշավը ձգվում է Արգենտինայից մինչև Ֆրանսիա, Մեծ Բրիտանիայից մինչև Հունաստան։ Հայաստան. 60-ականների վերջին լորվա Արդվի գյուղի մոտակայքում, Սուրբ Հովանես վանքում, նկարահանվում է միջնադարի վերջին հայ տաղերգուին, Սայատնովային նվիրված Նռան գույնը կինոնկարը։ Շլասնող ներկապնակով և խորը փիլիսոփայությամբ այս ֆիլմում միահյուսվում են գույնն ու բանաստեղծությունը, լռությունն ու երգը, սերն ու տառապանքը։ Պետկինոյի ղեկավարությունն արդեն վախեցած էր Փարաջանովի հանճարից։ Նոր ֆիլմի ելքը միջազգային էկրան արգելվում է։ Մոսկվայում ռեժիսոր Սերգեյ Յուտկևիչին հանձնարարվում է վերամոնտաժել կինոնկարը։ 1973 թվականին Փարաջանովը ձերբակալվում է Ապորինի առևտրի և արվամոլության մեղադրանքով։ Ֆրանսուա Տրյուֆո, Ժան-Լյուկ Գոդար, Ֆեդերիկո Ֆելինի, Լուկինո Վիսկոնտի, Ռոբերտո Ռոսելինի, Միքելանջելո Անտոնիոնի, Լուի Արագոն, հրճակավոր այս մշակութային գործիչները շարունակ դիմում էին խորհրդային իշխանություններին, պահանջելով ազատ արձակել Սերգեյ Փարաջանովին։ 4 տարվա տաժանակիր բանտարկությունից հետո մեծ ռեժիսորն ազատություն է ստանում, սակայն հետապնդումներն այսքանով չեն ավարտվում։ Մի քանի տարի անց Փարաջանովը դարձյալ ձերբակալվում է և շուրջ 1 տարի անցկացնում օրթաճալայի բանտում։ Ազատվելուց հետո ռեժիսորը շարունակում է նկարահանել նոր ֆիլմեր. Սուրամի ամրոցի լեգենդը, Արաբեսկներ Փիրոսմանիի թեմաներով, Աշուխ, Ղարիբ։ Թիֆլիսում մանկության հարազատ գույների մեջ Փարաջանովն իրեն նորից երջանիկ էր զգում։ «Ես չունեմ ոչ պաշտոնական կոչումներ և ոչ էլ պարգևներ», գրում էր նա։ «Ապրում եմ ծնողներից հին տանը, և երբ անձրև է գալիս, Հովանոցով եմ քնում ու երջանիկ եմ, որովհետև դա նման է Տարկովսկու ֆիլմերին»։ 1988 թվականին Երևանի Ձորագյուղ ազգագրական թաղամասում Փարաջանովին հատկացվում է 2 կից կառույց՝ բնակության և թանգարանի համար։ Սակայն վարպետը չի հասցնում այդ տանն ապրել։ Տուն-թանգարանը բացվում է նրա մահից 1 տարի անց միայն, 1991 թվականին։
Այստեղ ցուցադրվում են Փարաջանովի գծանկարներն ու կոլաժները, ինչպես նաև Թիֆլիսյան տան, Երևան տեղափոխված կահկարասին եւ անձնական իրերը։ Մարդը պարտավոր է եւ պետք է ապրի դարապանքի երջանկությունը, այլ կերպ նա մարդ չի կարող լինել։ Սերգեյ Փարաջանով։